Մայրաթոր Սուրբ Էջմիածնում տեղի ունեցավ պարգևատրման արարողություն։ Ամենայն հայոց կաթողիկոսը Սուրբ Ներսես շնորհալ իշխանությունով պարգևատրեց Արցախի Հանրապետության նախագահի գլխավոր խորհրդական հատուկ հանձնարարություններով դեսպան Ռադիկ Հյուսնունցին։ Հայրապետական պարգև նստանում է Արցախի թեմի նախկին և ներկա առաջնորդների պարգև և Վրթանես սրբազանների միջնորդությամբ։ Նորին սրբության կոնդակն ընթերցեց Վրթանես եպիսկոպոս Աբրահամյանը։ Եկեղեցու պատվո բարձր շքանշանով Ռադիկ Հյուսնունցը պարգևատրվում է իբրև հայ առաքելական եկեղեցու արժանավոր զավակ, որն Արցախի թեմի վերստեղծման ակունքներում է 1980-ականներից առ այսօր աջակցում է հայ եկեղեցու նախաձեռնություններին։ 1988-ին սկսեցինք հոգևոր շարժումը, հետո այն վերածվեց ազգային ազատագրական շարժման, նշում է Հյուսնունցը։ Հենց այդ ժամանակ վերաբացվեց Արցախի հայոց թեմը։ Մենք կարևորում ենք, որ կանգնեն եկեղեցու կողքին և ապրեն քրիստոնեական կենցաղավարությամբ, որպեսզի մենք մեր դիմագիծը ունենալով, պահելով կարողանանք փոխել աշխարհի դիմագիծը։ Ռադիկ Հյուսնունցը Մարտակերտից է, մանկավարժ է եղել, ապա աշխատել է տարբեր պաշտոններում։ Արցախի ազգային ժողովի 4 գումարումների պատգամավոր է ընտրվել։ 90-ականների սկզբին պաշտպանության բանակի քաղբաժնի պետ, հիմա Արցախի Հանրապետության նախագահի գլխավոր խորհրդական հատուկ հանձնարարություններով դեսպան։ Գործունեությանը զուգահեռ հոգևոր կյանքն ու ծառայությունն է կարևորում։ Ներսես շնորհալուն իր ուսուցիչն է համարում, նաև նրա գրվածքներով է կրթվել։ Մեր ամբողջ նպատակը, մեր հոգևոր գիտակցումը հետևյալն է, որ անհավատ ժողովրդին բերել եկեղեցի, 7 խորհուրդները բացատրել, իսկ հավատացյալ ժողովրդին հեռու պահել մոլյար դավանակներից։ Սա ամեն մի հայի գիտակցված առաքելական եկեղեցու զավակի ուղտը և նպատակը պետք է լինի։ Նորին սրբությունը նորընծաշը քանշանակրին վաղուց է ճանաչում, ջերմությամբ հիշեց իրենց առաջին հանդիպումը, հոգևոր կյանքի զորացման ու անխախտ հավատքի մասին է եղել զրույցը։ Ոչ միայն Արցախի, այլև հավատքի համար մարտնչող մարտիկ է, տպավորիչ հոգևոր գիտելիքով և հայրենասիրական կեցվածքով, ասաց վեհապար հայրապետը։ Սուրբ Ներսես շնորհալի շքանշանը տրվում է հենց եկեղեցանվեր ծառայության համար։ Նորին սրբությունն օրհնեց Ռադիկ Հյուսնունցին և նրա տիկնոջը հայրենանվեր ու եկեղեցասեր բոլորի ղձերի բարի ցանկությունների կատարում մաղթեց։ Երախտագիտության խոսքում Հյուսնունցը շնորհակալություն հայտնեց վեհապարին Արցախում եկեղեցու իրագործած ծրագրերի համար։ Հերմինե Հակոբյան, Հարություն Տոլանյան, Եկեղեցական կյանք։